ծափահարեցիք, մարդկանց դուր է գալիս, երբ իրենց ծափահարում են։ Գիտեմ, վերջում էլ եք ծափահարելու, որովհետև գիտակցում եք, որ այսօր այստեղից խոսելու համար շատ եմ աշխատել։ Գիտեք, թե մարդիկ առաջին անգամ որ ֆիլմի վերջում ծափահարեցին։ Դա պատահեց 118 տարի առաջ, երբ Փարիզի նկուղներից մեկում ցուցադրվեց «Գնացքի ժամանումը» ֆիլմը։ Մարդիկ ապշած էին մնացել, ոմանք էլ զարմանքից ուղակի ծափահարում էին։ Գիտեք, դա նրանից էր, որ նրանք առաջին անգամ գնացքը տեսան պատի վրա շարժվելիս և հիացան այդ զարմանալի երևույթով։ Իսկ ինչ է կատարվում այսօր։ Ինչպես ենք մենք յուրաքանչյուրս վերաբերվում կինո ստեղծողներին։ Մեզանից քանիսն է գնում իսկապես ֆիլմ դիտելու, քանիսն է մինչև վերջ մնում, քանիսը գիտի այն ֆիլմի անունը, որը որ ինքը դիտում է։ Գիտեք, թե ինչքան ռեսուրսներ են ծախսվում, կամ ինչքան ժամանակ է պահանջվում ֆիլմեր նկարանելու համար։ Այո, օրինակ Հոմ ֆիլմը նկարանվել է 2 տարի, ծախսվել է ավելի քան 12 միլիոն եվրո։ Գիտեք, դեռ 90-ական թվականներից սկսած, երբ նկարանվում էր Ավատար ֆիլմը, Քեմերոնը սկսել է աշխատել Ավատար ֆիլմի շուրջ, հասկանալ, թե ինչ կերպով պետք է լինեն կերպարները, ինչ անուններ պետք է ունենան, թե ինչպես պետք է նկարանվի ֆիլմը։ Ու գիտեք ինչ, այդ ամենից հետո ֆիլմի բյուջեն կազմեց 273 միլիոն դոլար, իսկ ընդհանուր ֆիլմից հավաքվեց գրեթե 3 միլիարդ դոլար։ Բայց այս ամենը մի կողմ թողած, կան շատ ֆիլմեր, որոնք մեծ կրթական դեր են կատարում։ Այ օրինակ Braveheart ֆիլմը դիտելուց հետո ես ավելի շատ տեղեկություն ստացա Անգլիայի ու Շոտլանդիայի մասին, քան սովորել էին պատմության դասաժամերից։ Գիտեք, մի ապշեցուցիչ փաստ կա։ Երբ նկարանվում էր Տիտանիկ ֆիլմը, նավի հետազոտությունների ժամանակ Քեմերոնը ավելի շատ ժամանակ է անցկացրել նավի վրա, քան նրանով ճամփորդած մարդիկ։ Մեզանից շատերը դիտել են այդ ֆիլմերը, իսկ քանիսն են դիտել ծիտրերը։ Միթե հետաքրքիր չէ այն մարդկանց անունները, ովքեր երկար տարիներ աշխատել են այդ ֆիլմերի վրա։ Ախր հասկացեք, ֆիլմում ոչինչ սենց այնպես չի լինում։ Նույնիսկ այդ ծիտրերի մասը շատ մտածված է։ Մարդիկ հատուկ երաժշտություն են գրում, հատուկ ֆոնտեր են մշակում, մտածում են, թե որ պահից այդ ամենը դնեն, որ ֆիլմի հետ միասին ներդաշնակ լինի։ Կարծում եմ, այս ամենը իմանալուց հետո պետք է գնահատել նրանց աշխատանքը։ Եվ դեռ ֆիլմը չվերջացած, չծափահարած, թողնել գնալ ուղղակի անմարդկային քայլ է։ Մտածեք, թե ինչ եք անում, եւ թե ինչի համար եք գալիս ֆիլմ դիտելու։